Լոռու մարզի Հաղպատ համայնքում բնակվում է 840 մարդ, գյուղում կա 285 տնտեսություն։ Բնակիչների հիմնական զբաղմունքը հողագործությունն ու անասնապահությունն է։ Համայնքն ունի դպրոց, վերանորոգված եւ բարվոք վիճակում մանկապարտեզ եւ մշակույթի տուն։ Համայնքի գլխավոր խնդիրը խմելու ջրի բացակայությունն է։ Շուրջօրյա ջրամատակարարում ապահովելու համար անհրաժեշտ է 46 միլիոն դրամ։ Ծախսերը մեղմելու համար համայնքը պատրաստ է կատարել մոտ 20 միլիոն դրամի ներդրում։ Հենց այս գումարով արդեն սկսվել եւ ավարտին են հասցում ջրամատակարարման ծրագրի նախագծանախահաշվային աշխատանքները։ Գյուղապետարանի ակնկալում են, որ իրենց գլխավոր խնդիրը լուծելու համար կստանան նաև պետական աջակցություն, ընդգրկվելով հրատապ ծրագրում։ Նախ եւ առաջ կկառուցվի պոմպակայան, որը հնարավորություն կտա խմելու ջուրը հասցնել ջրամբար։ Գումարի մնացած մասը կծախսվի ներքին ցանց կառուցելու աշխատանքների համար։ Ի դեպ, սեպտեմբերի 13-ին նշվելու է Սուրբ Խաչի եւ Հաղպատ համայնքի տոնը։ Համայնքում պատրաստվում են իրականացնել մեծ տոնակատարություն, մատուցվելու է մատաղ։ Հաղպատցիները սիրով հրավիրում են ցանկացողներին։ Անի Հարությունյան, Մոլորակ։